Madam Minister, welcome to Harlem. Տիկին նախարար, բարի գալուստ Հարլեմ։ Շնորհակալություն այսօր մեզ հետ լինելու եւ մեր հարցազրույցին մասնակցելու համար։ Խնդրում եմ մի քանի խոսքով ներկայացրեք, թե ներկայումս այն գրուպն ինչպիսի ծրագրեր է իրականացնում Հայաստանի համար։ Հայաստանի Հանրապետությունը առաջին պետություն մասնավոր գործընկերության ծրագիրն է իրականացնում եւ ես ուրախ եմ, որ թեման վերաբերում է հենց կենսաչափական անձնագրին։ Պիտի փաստեմ, որ առաջին ծրագիրն է նաեւ, որն իրականացվում է այս ոլորտի օրենսդրության տառին եւ ոգուն համապատասխան։ Անցած տարվա կտրվածքով ապրիլին կնքել ենք պայմանագիրը մեր գործընկերոջ հետ եւ նպատակ ունենք Հայաստանի Հանրապետության քաղաքացու համար ներդնել հանրային ծառայությունների մատուցման լիովին նոր ստանդարտ եւ դա անել այն պայմաններում, ինչ պահանջում է միջազգային բարձրագույն չափանիշները, այսինքն այնպիսի էկոհամակարգում նաև, որը թույլ կտա վստահ լինել, որ փաստաթղթերի անվտանգությունը բարձր մակարդակի վրա է եւ ունի բարձր պաշտպանվածություն։ Ինչ նշանակություն ունի այս նախագիծը Հայաստանի եւ նրա քաղաքացիների համար, ինչպես է այն նպաստում ժամանակակից, վստահելի եւ միջազգային հանրության հետ առավել սերտորեն փոխկապակցված պետություն կառուցելու ձեր տեսլականի իրականացմանը։ Իրականում կենսաչափական նոր համակարգի ներդնումը մեզ համար նաև եւ հատկապես պետական ինստիտուտների թռիչքաձև զարգացման արդիականացման մասին է, պետություն քաղաքացի երկկողմ վստահության ամրապնդման մասին է եւ այս ոլորտում նաև հանրային ծառայությունների մատուցման նոր նշաձող սահմանելու մասին է, որը թույլ կտա նոր փորձառություն բերել թե Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար եւ թե օտարերկրացիների համար։ Ես կարևորում եմ, որ այս տեսանկյունից Հայաստանի Հանրապետությունը կկարողանա շատ ավելի իդենտիկ աշխատել միջազգային ոլորտում արկա թե մասնավոր գործընկերների հետ եւ թե նաեւ պետությունների հետ, որովհետեւ սա ավելի մոտեցնում է Հայաստանին այն ընդունելի չափանիշներին, ընդունելի մոտեցումներին, որն այս պայմանությամբ ամբողջ աշխարհում գործում է եւ կարծում եմ, որ սա թռիչքաձև քայլ է լինելու Հայաստանի Հանրապետության համար, որը թույլ կտա այս ոլորտում նորանոր արդյունքներ գրանցել ոչ միայն ներքին գործերի նախարարության մանդատի շրջանակներում, այլ նաեւ մնացյալ բոլոր պետական մարմինների։ Ինչու Հայաստանը նման ռազմավարական նշանակություն ունեցող ծրագրի իրականացման համար ընտրեց այն գրուպին։ Կներկայացնեք այդ ընտրությունը պայմանավորած հիմնական պատճառները։ Ես պիտի փաստեմ, որ պետություն մասնավոր գործընկերության ձևաչափը թույլ է տվել մեզ շատ ավելի ներդաշնակ process ունենալու այս տեսանկյունից, որովհետև մենք ուսումնասիրել ենք ամբողջ շուկան։ Մենք ուսումնասիրել ենք ամբողջ շուկան ձևավորելու մրցութային այնպիսի փաթեթ, որը թույլ կտա Հայաստանի Հանրապետությանը կատարել լավագույն ընտրությունը իր քաղաքացիների համար։ Եվ բավական երկար շուկայի ուսումնասիրության պայմաններում մենք կարողացել ենք շուկայի բոլոր դերակատարների խոսքը լսելի դարձնել եւ ըստ այդմ ձևավորել այնպիսի մրցութային փաթեթ, որը բոլորի համար հավասար պայմաններ կերաշխավորի եւ նաեւ պետության համար թույլ կտա մրցույթում ներգրավել հնարավորինս մեծ թվով մասնակիցներ եւ ընտրել արդեն մեծ թվով մասնակիցների շրջանակներից։ Պիտի փաստեմ, որ առաջատար հսկա ընկերություններ են մասնակցել այս մրցութային ձևաչափով մրցույթին Հայաստանի Հանրապետության կողմից հայտարարված եւ ի վերջո մենք բավական բարդ եւ ծավալուն աշխատանք ենք անցել մինչեւ այն գրուպին ընտրելը եւ պայմանագիր կնքելը, ունեցել ենք 5 հսկա ընկերություններ, որոնք դիմել են եւ որակավորվել են մրցույթի շրջանակներում։ Այդուհետ մենք կարողացել ենք մանրակրկիտ ուսումնասիրել միջգերատեսչական հանձնախմբով, ուսումնասիրել ենք բոլոր հայտերը, դիտարկել ենք մանրամասն դրանք եւ ի վերջո հաղթող է ճանաչվել այն ընկերությունը, ում հետ այս պայմանությամբ ունենք կնքած պայմանագիր, ընդ որում ուզում եմ փաստել, որ մենք դիտարկել ենք թե տեխնիկական պահանջները, թե ոլորտի փորձառությունը եւ թե նաեւ այն ծառայությունների փաթեթը, որը այն գրուպը առաջարկել է մրցույթի շրջանակներում եւ ի վերջո ես վստահ եմ, որ մենք կատարել ենք լավագույն ընտրությունը հաշվի առնելով բոլոր չափանիշները, որոնք ինքներս մեր առջև դրել էինք եւ ես կարեւորում եմ, որ մենք մեր առջև այն խնդիրն էինք դրել, որ պիտի հասնենք գերազանցության այս ոլորտում եւ վստահ եմ, որ մեկնարկի շրջանակներում կարձանագրենք, որ մենք լավագույն առաջարկն ենք տալիս մեր քաղաքացիներին։ How do you see secure identity evolving in Armenia? Ինչպես եք պատկերացնում անվտանգ եւ վստահելի նույնականացման համակարգերի հետագա զարգացումը Հայաստանում եւ ինչ դեր կարող է ունենալ վստահելի նույնականացումը թվային կառավարման, հանրային ծառայությունների զարգացման եւ երկրի դիմակայունության ամրապնդման գործում։ Կներկայացնեք նաեւ նույնականացման փաստաթղթերի ձևավորման եւ դիզայնի նշանակությունը, ինչ մշակութային պատմություն եւ ազգային խորհրդանիշներ են արտացոլված դրանցում։
Իրականում երկար տարիներ մենք այս ոլորտին չենք վերաբերել հավուր պատշաճի, ինչ նկատի ունեմ սա ասելով։ Կենսաչափական համակարգ իրականում հենակարային նշանակություն ունեցող համակարգ է ամբողջ հանրապետության համար եւ նաեւ միջպետական հարաբերությունների տեսանկյունից։ Եվ ես ուրախ եմ, որ մենք ի վերջո եկել ենք պետություն մասնավոր գործընկերության ձևաչափով այս համակարգը ներդնելու մտքին եւ գրեթե ավարտական փուլում ենք գտնվում եւ աշնանը երբ որ կգործարկենք այս նոր համակարգը, թե մենք ինքներս որպես պետություն կտեսնենք, որ իրականում թռիչքաձև զարգացում ենք ապրելու այս ինստիտուտի ներդրմամբ եւ թե նաեւ մեր քաղաքացիները կնկատեն, որ իրենց մատուցվում է նոր որակի հանրային ծառայություն եւ իրենց ինքնությունը գերպաշտպանված է այս համակարգի ներդրմամբ։ Ընդ որում շատ հաճախ, երբ որ քննարկում ենք թեման, մենք ուշադրություն չենք դարձնում պատշաճ ձևով անձի ինքնության պաշտպանվածությանը, դրա կեղծման հնարավորությունների նվազմանը, եւ ես պիտի փաստեմ, որ կենսաչափական նոր համակարգը գրեթե 0-ի է հավասարեցնելու այն բոլոր կեղծարարությունները, որոնք կարող են տեղի ունենալ ամբողջ աշխարհում, եւ սա նաեւ պաշտպանվածության ավելի ամուր զգացողություն պիտի տա մեր քաղաքացիներին։ Բացի այդ, կենսաչափական համակարգը պիտի թույլ տա մեզ հարաբերվել մնացյալ պետությունների հետ պատշաճ կերպով, այսինքն այն բարձր մակարդակով, որը որ մենք պիտի ամրապնդենք մեր պետության քաղաքացիների համար, նույն պաշտպանվածությամբ հարաբերվել մնացյալ պետությունների հետ եւ դառնալ ավելի հուսալի գործընկեր մյուս պետությունների համար եւ մնացյալ երկրների սահմանապահները, երբ որ կնկատեն Հայաստանի Հանրապետության անձնագիրը, պիտի վստահություն ունենան, որ այն պաշտպանված է, գրեթե 0-ի է հավասարեցված կեղծիքները եւ ավելի մեծ վստահություն կարող են ունենալ մեր քաղաքացիների հետ հարաբերվելիս եւ մյուս կողմից նաեւ մեր քաղաքացիները կարող են ավելի բարձր, այսպես ասեմ, պաշտպանվածության զգացողություն ունենալ, երբ որ այլ երկրների սահմանապահներին կներկայացնեն իրենց պետության կողմից թողարկված անձնագիրը, վստահ լինելով, որ այն արժանահավատ փաստաթուղթ կդիտարկվի մյուսների կողմից։ Եվ կարծում եմ, որ մենք այս պահին մեկնարկային կետում ենք գտնվում այս անչափ մեծ եւ լայնամասշտաբ ծրագրի ներդրման շրջանակներում, որովհետեւ այն նորանոր հնարավորություններ է մեզ համար բացելու։ Վստահ եմ, որ մեկնարկը ոչ թե վերջին կետն է լինելու այս համակարգի ներդրման, այլ մի նոր փուլի սկիզբ, որը թույլ կտա ել ավելի զարգացնել, ել ավելի նոր տեխնոլոգիաներ ներդնել Հայաստանի Հանրապետությունում եւ գնալ առաջ։ Բայց ես կարևորում եմ, որ իհարկե անվտանգությունը ամենակարևորն է։ Իհարկե մենք ջանք չենք խնայել մասնավոր գործընկերոջ հետ, որպեսզի անվտանգային ամենաբարձր ստանդարտը երաշխավորենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար, բայց ազգային ինքնության պահպանումը եւ դրա նորովի ներկայացումը այս փաստաթղթում թերևս ամենաէմոցիոնալ հատվածն է հենց փաստաթղթի, որովհետեւ քաղաքացիները, երբ որ թերթում են իրենց պետության թողարկած անձնագիրը, պիտի նաեւ հարազատության զգացողություն ունենան։ Եվ կարևորում եմ, որ մենք բավական երկար եւ մանրակրկիտ աշխատանք ենք տարել, որպեսզի մշակութային ժառանգության տարրերը հավուր պատշաճի ներկայացնենք այս անձնագրում եւ կարողանանք մեր քաղաքացիներին ներկանալ նաեւ այդ դիտանկյունից եւ մեր քաղաքացիներն էլ օտարերկրյա պետությունների հետ հարաբերվելիս այդ դիտանկյունից ներկայացնեն Հայաստանի Հանրապետությունը։ Ընդ որում պիտի փաստեմ, որ բավական երկար ժամանակ ենք տրամադրել, որպեսզի կարողանանք խնամքով ընտրել այն բոլոր նկարները, պատկերները, գաղափարները, որոնք ներկայացված են վերջնական դիզայնում։ Եվ նորից եմ ուզում շեշտել, որ մեր առջև խնդիր ենք դրել գերազանցության հասնելու եւ ես ուրախ եմ, որ մեր մասնավոր գործընկերը համբերատարությամբ մոտենում է այս առաջադրանքին մեր առջև դրված եւ մենք կարողանում ենք երկկողմ ջանք ներդնել, որպեսզի ի վերջո Հայաստանի Հանրապետության քաղաքացուն ներկայացնենք լավագույն լուծումը այս ոլորտի։ Madam Minister, thank you. Տիկին նախարար, շնորհակալություն Հարլեմում մեզ հետ անցկացրած ժամանակի եւ մեր հարցերին պատասխանելու համար։ Մեծ պատիվ էր հյուրընկալել ձեզ։ It's a pleasure having you.